Իշխող հանրապետական կուսակցությունը թիվ 1 ընտրատարածքում ունի падգամավորության ուժեղ տեխնացուներ։ Այս մասին Ազատություն ռադիոկանի զրույցում նշեց հանրապետականի փոխնախագահ Գալուս Սահակյանը, պատասխանելով մեր այն հարցին, թե արդյոք հանրապետականը կունենա մրցունակ տեխնացու այդ ընտրատարածքում։ Նշենք, որ 3 ազգային ժողովի արտահերտ նստաշրջանում խորհրդարանի փոխնախագահ Էդվարդ Շարմազանովը ընթերցեց Ռուբեն Հայրապետյանի հուլիսի 4-ին խորհրդարան ներկայացրած հրաժարականի դիմումը։ Ազգային ժողովի կանոնակարգի 13-րդ հոդվածի համաձայն Հայրապետյանը կարող է դիմումը ետ վերցնել խորհրդարանի նիստում դրա հրապարակումից 15 օրվա ընթացքում։ Իսկ եթե դա չանի, դիմումը կհամարվի ընդունված և նրա պատգամավորական լիազորությունները կդադարեցվեն։ Այսպիսով, եթե մինչև սեպտեմբերի 21-ը Հայրապետյանը հրաժարականի դիմումը ետ չվերցնի, ապա 80 օրյա ժամկետում թիվ 1 ընտրատարածքում տեղի կունենան պատգամավորի նոր ընտրություններ։ Մեզ հետ զրույցում հանրապետականի փոխնախագահ Գալուս Սահակյանը հավանական չհամարեց, որ առաջիկա 2 շաբաթների ընթացքում Ռուբեն Հայրապետյանը կարող է մտափոխվել և դիմումը ետ վերցնել։ Ես կարծում եմ, եթե ետ վերցնելու լիներ, այս ամիսների ընթացքում ետ կվերցնի։ Գալուս Սահակյանի փոխանցմամբ հանրապետականը թիվ 1 ընտրատարածքում անշուշտ կունենա իր տեխնացուն և ինչպիսի լուծումները լինեն, միևնույն է, գլխավոր դերակատարը հանրապետականն է լինելու։ Կունենաք այնպիսի ուժեղ տեխնացու, ով կարողանա։ Ունենք տվյալ տարածքում ուժեղ տեխնացուն։ Իսկ ով է ուզել ուժեղ Հիշեցնենք, Ռուբեն Հայրապետյանը պատգամավորական մանդատից հրաժարվեց, երբ իրեն պատկանող հարսնակար ռեստորանային համալիրում դաժանցեցի արդյունքում սպանվեց զինվորական բժիշկ Վահե Ավետյանը։